Ոնց Ռաֆայելը դարձավ Աֆոն։ Դե ես ֆիլը ոնց կծիծաղա, ես խոսնիկս ուշներս գնացել, ասես դե մար շշկրվանք, հա։ Առավոտը հելը մանեմ գալի չեմ գտնում էդի։ Դու մաս երեխան վեկարել է հետը տարել է դպրոց, այդ թուղթն էլ ճղել է, տեսել է ինչ Իրանը չի։ Գցել է։ Աշխատանք չկա, ոչ անգլերեն չգիտեմ խոսալ, ինչ աշխատանք։ Ասաց ինչ ես անում, ասի թոռներիս հետ նստած հաց եմ ուտում։ Ասես բա Աֆոն ջան, մի հատ ցույց միացրեցի կամերան, շորտերը սևերի վրա։ Նայում, ասում է թոռներդ է, ասում եմ, հա։ Ինչպես եք ծանոթացել։ Եկեք այդ հարցը շրջանցենք էլի։ Չեք ծանոթացել։ Ինչ է եղել։ Ասում է, սաղ եզդիներն են գնացել դե, բունտ են անում, ասում են մեկն եկել է, ինչքան գարկա ուտում է եկել։ Իրանց ոճը, իրա ոճը մի տեսակ այդքան չեմ լսում։ 50 տարին առաջինը ես եմ երգել, ոչ ոք չի ասում։ Ինքը երգեց 60 տարի, մամայիս 60 ամյակին, տվեց, ասեց, բայց դու որ երգես, Աֆոն ջան, երգես 50 տարին։ Արեգակին պետք է հեռվից նայել, կարելի է թե շատ մոտենալ։